Վերջին շաբաթների ընթացքում արժե զրկվող թուրքական լիրան շարունակում է կտրուկ անկում գրանցել արտարժույթի շուկայում։ Նախորդ շաբաթվա ընթացքում ԱՄՆ դոլարի նկատմամբ լիրայի արժե զրկումը կազմել էր 3%։ Թուրքիայի ազգային դրամի սրընթաց անկումը պայմանավորված է երկրում ստեղծված քաղաքական իրավիճակով, ֆինանսական անարդյունավետ քաղաքականությամբ, խոշոր պակասորդով և երկնիշ գնաճով։ Այս շաբաթն ու ամիսը աննախադեպ են համարվում, հատկապես հաշվի առնելով, որ տարեսկզբից ամերիկյան դոլարի նկատմամբ անընդհատ անկում ապրող թուրքական լիրան պատմական ռեկորդ է գրանցել, հասնելով 20%-ի։ Նշենք, որ ժամանակակից լիրան երբևէ ամենամեծ անկումը գրանցել էր 2008-ից 2009 թվականի համաշխարհային տնտեսական ճգնաժամի ժամանակ 6 շաբաթների ընթացքում, հասնելով 36-ի։ Ըստ փորձագետների, եթե լիրան առաջիկա ամիսներին չհամրապնդի իր դիրքերը, ապա սա կլինի 6-րդ շարունակական տարին, երբ այն արժե զրկվում է։ Իրական արժեքով չափվող փոխարժեքի պայմաններում սա նաև ներկայումս ամենացածր գին ունեցող արժույթն է, որը որոշվում է ըստ առևտրային գործընկերների արժույթների նկատմամբ, իրական փոխարժեքի և տնտեսական աճի փոխարինչությամբ և գնաճով ճշգրտված։ Նշենք նաև, որ վերջին ամսվա ընթացքում Թուրքիայի սպառողական գներն աճել են մոտ 1.87%-ով, իսկ տարեկան կտրվածքով այդ ցուցանիշը կազմում է 10.85%։ 2017 թվականին Թուրքիան խոշոր զարգացող երկրների շարքում ամենից շատ ընթացիկ հաշվի պակասորդ տված երկիրն էր, այն կազմել էր երկրի համախառն ներքին արդյունքի 5.5%-ը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։